Այս տարի տեղի ունենալու 9-րդ միջազգային բնապահպանական փառատոնը արևորդի։ Հիմնական նպատակը փառատոնի իրազեկել և տարածել բնապահպանական խնդիրների լուսաբանումը թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում։ Փառատոնը տեղի է ունենում ամսի 22-ից սկսած 3-վանից մինչև ամսի 25-ը և կեզրափակվի ամսի 25-ին 3-վան օֆիցիալ փակման արարողությամբ Հայաստանի կինոմետոգրաֆիստների միությունում, որտեղ կհանձնենք ոլորտ մրցանակները։ Այս տարի ունենք 3 մրցանակ, 3 անվանակարգ։ Առաջինը դա վայրի բնության պահպանությանը վերաբերող ֆիլմերի մրցանակն է։ Երկրորդը բնապահպանական խնդիրներին ընդհանրապես վերաբերվող ֆիլմերն են, և երրորդը այս տարի առաջին անգամ հայտարարել ենք լրագրողական հետաքննության ֆիլմերի ու ռեպորտաժների համար մրցույթ, որի ամփոփումը ևս կլինի ամսի 25-ին։ Փառատոնի շրջանակներում մենք սկսեցինք այս տարի ավելի խորը համագործակցել տարբեր կրթահամալիրների և դպրոցների հետ, և հիմնական համագործակից է հանդիսանում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, ում սաները շատ մեծ ոգևորությամբ կազմակերպում և մասնակցում են տարբեր աշխատարանների ու միջոցառումների։ Համագործակցում ենք նաև Երևանի կենդանաբանական այգու հետ, որտեղ կլինեն բազմաթիվ միջոցառումներ այսօր և վաղը։ World Vision-ը արևորդի փառատոնի հետ սկսեց աշխատել անցած տարի, մենք մեկնարկեցինք մեր համատեղ աշխատանքը, և այս համատեղ գործունեությունը մեր պարագայում հնարավոր դարձավ Եվրոմիության կոմից ֆինանսավորվող Եվրոմիությունը հանուն զբոսաշրջության ծրագրի շրջանակներում։ Ինչն էր նպատակը? Մենք այս փառատոնը օգնեցինք, որ տեղափոխվի Մարս, որ Մարսում ապրող մարդիկ և համագյուղական համայնքներում ապրող մարդիկ ևս մասը դառնան փառատոնի, և ֆիլմերի ցուցադրումներ կազմակերպեց անցած տարի Վայոց ձորի մարզում միայն, և դրանով մենք ականատես եղանք, թե ինչպես ակտիվացավ գյուղական կյանքը, գյուղում ապրող մարդիկ ինչպես կարող էին ներգրավել փառատոնի տարբեր միջոցառումներին, և մենք արձանագրեցինք 3000-ից ավել զբոսաշրջիկի այցելություն փառատոնի իրականացման շրջանակներում Վայոց ձորի մարզ։ Այս տարի ևս նախատեսվում է մարզային միջոցառումներ, ֆիլմերի ցուցադրություններ և աշխատանքային հանդիպումներ Վայոց ձորի և Արարատի մարզերում տեղի կունենան այս հանդիպումները, և ես մեծ ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ այն ծրագրի շրջանակներում, որ մենք իրականացնում ենք Եվրոմիության հետ և համատեղ այս գործունեության ընթացքում 15 համայնքների երեխաներ, դպրոցահասակ երեխաներ ձևավորել են բնապահպանական ակումբներ, և այդ բնապահպանական ակումբներում իրենք նաև սովորում են ֆիլմեր նկարահանել բնապահպանական խնդիրների շուրջ։ Յուրաքանչյուր ակումբի երեխաներ, իսկ 80-ից ավել երեխաներ գրաված է այդ ակումբներում, յուրաքանչյուր ակումբ 2-ից ավել ֆիլմեր են արդեն պատրաստել, և այս ֆիլմերը հետագայում նաև կցուցադրվեն տարբեր արտասահմանյան փառատոններին, կմասնակցեն, կցուցադրվեն, ու նաև մեզ համար ուրախալի էր, որ այս ֆիլմերը, որ երեխաները նկարահանում են և սկսում են զբաղվել բնապահպանական խնդիրներով և դրանց լուսաբանմամբ, նաև տեսնում ենք, որ այդ խնդիրները սկսում են համայնքներում լուծվել։ Կան գյուղեր, որտեղ որ արդեն որոշ խնդիրներ, օրինակ չեմ աղբանության խնդիրը, երեխաները այդ ուղղությամբ աշխատանք են տարել, լուսաբանել են, ֆիլմը նկարահանվել, ներկայացվել է ֆիլմը համապատասխան որոշում կայացնողների, և այդ գյուղում արդեն բնապահպանական խնդիրները մենք արձանագրում ենք, որ լուծվել են, շնորհիվ երեխաների աշխատանքի և շնորհիվ այս ֆիլմերի նկարահանման։ Տարեստարի բոլորս հասկացանք, որ բնապահպանական խնդիրները շատ ավելի արագ տեմպերով են աճում, քան մենք խոսում ենք դրանց մասին և հիշեցնում ենք։ 2005 թե 6 թվականից ի վեր առաջին անգամ ստեղծվեց բնապահպանական կրթական ցանցը արևորդի, որտեղ հազարավոր երեխաներ, դպրոցականներ կրթություն ստացան, իսկ շնորհիվ նաև մեր համագործակցության, պարոն Երիկյան, Վիվասել MTS-ին ժամանակ, դեռ Վիվասել կանգնեց մեր կողքին, շատ փոքր կազմակերպություն էինք, նույնիսկ անփորձ ես կասեի, բայց հավատաց կազմակերպության տեսլականին,
Եվ այսօր արդեն այդ հասարակական կազմակերպությունը առաջատար բնապահպանական կառույցներից մեկն է Հայաստանում, որ ունի բազմաթիվ համագործակից կառույցներ, իթիվս նաև World Vision-ի, որի հետ շատ լավ համագործակցում ենք արդեն 2 տարի է, և միջազգային մի շարք կազմակերպություններ, որոնք որ կարևորում են և թե փառատոնի կողքին են կանգնած, և թե հիմնադրամի։ Փառատոնը ծավալվում է տարես տարի, և ոչ միայն համայնքներ, այլ նաև հիմա արդեն դպրոցներ է մտնում, և դպրոցներ մտնելով ամբողջ իր, այսպես ասած, նախկին փորձը, որը ձեռք է բերել այս տարիների ընթացքում, կարողանում է տարբեր միջոցառումների միջոցով, դրանք կլինեն քանդակներ, դրանք կլինեն նկարչական մրցույթներ, ֆիլմերի ցուցադրություններ, ֆիլմերի պատրաստում, ուրեմն դիմակահանդես շքերթ, որը որ քաղաքը շատ լավ այդպես տոնի էր վերածում տարիներ շարունակ, և վերջի 2-3 տարին կարծես թե մի փոքր այսպես մոռացվել էր, հիմա նորից կյանքի է կոչվում, և շատ ամբողջ դպրոցը, որ այս տարի 2500 ուսանող կա այդ դպրոցում, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի մասին է խոսքը, արդեն տարես տարի նաև դպրոցների թիվը կշատանա։ Ամեն տարի մի թեմա է ընտրվում փառատոնի համար, և այս տարի դա Հովազի թեման է, որովհետև հատկանշական ենք, որ այս տարի հենց Հովազի տարի է հայտարարված, այս տարի է, որ Հովազը ամենաշատն է գրանցվել, ուրեմն տարբեր թակարդ տեսախցիկների միջոցով, թե մեր հիմնադրամի ուրեմն անտառապահների, ինչպես գիտեք, հիմնադրամը նաև բավականին մեծ ծավալով բնապահպանական ուրեմն առաքելություն ունի Հայաստանի տարբեր մարզերում, կարևորելով ուրեմն միջանցքները այն կատնասունների, որոնք որ կարմիր գրքում են տեղակայված, և առաջին հերթին դա հենց Հովազն է։ Եվ նաև պետք է ասեմ, որ ուրախություն բոլորիս սահմանվեց շատ մեծ պատժամիջոց 100 միլիոն դրամի սահմաններում, թե ավելի շատ կարծեմ, որը որ կարծում ենք, որ կզգաստացնի մեր նաև հայրենակիցներին ի պաշտպանություն այս կարևոր տեսակի, և վերջերս կենտրոնական բանկը նաև թողեց մետաղադրամ այն Հովազի, որը որ պատկերվել էր մեր անտառապաններից մեկի կողմից, իր տեղադրած թակարդ տեսախցիկի միջոցով էր նկարահանվել այդ Հովազը, որը որ դեռ անուն չունի, պարոն Երիկյան, բայց մետաղադրամը արդեն կա, որը ես մեծ սիրով ուզում եմ նվիրեմ ձեզ, որովհետև սա մեր աշխատանքի արդյունքում է, որ կարողացանք թե տարածքները պահպանել, և թե հնարավոր դարձնել, որպեսզի Հովազը ապահով մնա, ունենա բավականին սնունդ այնտեղ։ Փառատոնը գայացած է, այս սրակիրը բավական հաջողություններ ձեռք բերեց, և փառատոնի կերակնահատելը բավականին դժվար է, և այն փաստը, որ երիտասարդությունը բավականին հետաքրքրված է փառատոնով և փառատոնի պատճառով բնությամբ, նշանակում է, որ փառատոնը այն կաղապարը, որ ծնվեց 2005-ին և տարիների ընթացքում ինչ կատարվեց, ուրեմն առաքելությունը շատ ճիշտ ուղի վրա էր, և ինչ որ գործադրվեց մինչև հիմա շատ ճիշտ էր, և բացի այդ փառատոնին արժեքը այն է, որ ինքը կարողացավ տարածել և այն ժամանակ պատանիների մտքի մեջ սերմացնել արժեհամակարգ բնության հանդեպ։ Այսօր, որ երիտասարդությունը կա, որ նախկինում արդեն պատանի էին, իրենք հասկանում են, թե ինչքան կարևոր է բնությունը, ինչքան կարևոր է պահպանել բնությունը, և ինչպիսի արժե կա ներկայացնում բնությունը։ Եվ այդ գիտակցության մակարդակը բավականին բարձրացած է, բարձր է այսօր, զարգացած է, և այստեղ իհարկե փառատոնի ներդրումը բավականին մեծ է։ Ու մենք 2005-ից հավատացինք փառատոնի կաղապարին, որտեղ մենք հասկանում էինք իբրև ընկերություն, թե ինչքան կարևոր է միջավայրը մաքուր լինելը, և ինչքան կարևոր է աշխատանքներ տարվի, թե դաստիարակչական, թե բացատրական, թե այսպես ասած ուսուցողական, որ պատանիները և մանուկները փոքր հասակին
հասկանան, գիտակցեն եւ իրենց հետ այդ հասկացողությունը ու գիտակցությունը զարգանա ու իրենք դառնան այն վահանը, որով կպաշտպանեն եւ կբրգեն ինչու՞ չէ մեր հայրենի բնությունը։